Աստված իր պատկերի և նմանության պես ստեղծված մարդուն օժտել է կարևորագույն առանձնահատկություններով։ Մարդու մեջ կա դրված խիղճ, որ յուրօրինակ դատավորի դեր է կատարում, մի բան, որ կենդանիների մեջ չկա։ Աստված մարդուն տվել է գիտակցություն, մտածելու ունակություն, այլ կերպ ասած անձ, ինքնություն, զանազանելու և ընտրելու կարողություն, այո ասելու և ոչ ասելու ընդունակություն։ Թերևս, եթե քննենք, կտեսնենք հսկայական տարբերություն կա եդեմական պարտեզի մեջ գտնվող մեր նախածնողների, ովքեր որ դեռևս մեղ չեն գործել, և եդեմից դուրս վրընտվելուց հետո նրանց վիճակի միջև։ Եվ որ աննազանդությամբ մեղքը գործեցին, նրանց անձը պղծվեց, հոգևոր գիտակցությունը կորցրեցին, այս ու հանդերց զանազանելու, ընտրելու կարողությունը չկորցրեցին, այո և ոչ։ Մի քանի օրինակներ աշխարից, գիտեք, Աստծո խոսքը ոչ միայն աստվածաբանություն է, այլ նաև մարդու կյանքի հետ կապակցություն ունի, և Տեր Իսուս իր բերած առակները, պատմությունները հաճախ բնությունից էր բերում, մարդկանց կյանքից էր բերում, որպեսի ավելի առարկայական, հասկանալի դառնար մարդկանց համար։ Ուրեմն, ամենօրյա կյանքում որքան առիթներ են լինում ընտրելու, այո պիտի ասես կամ ոչ պիտի ասես, այդպիսի բազմաթիվ ընտրություններ։ Կարծում եմ կհամաձայնեք, որ ավանդական բաները սկսել են տեղի տալ և ներկայիս ավելի շատ պրոգրեսիվ մտածողություն կա, այսինքն առաջադիմական մտածողություն կա մարդկանց մոտ, և մանավանդ երիտասարդները դրան շատ հակված են, ովքեր որ հին ձևով են մտածում, ինչ են ասում նրանց, ասում են դուք հին ուղեղներ եք, ներկայիս նոր մտածողություն կա, որ դուք դրանից չեք հասկանում։ Ժամանակ կար, որ համատարած հայության մեջ այս սկզբունքը դրված էր, որ եթե պիտի գնան աղջիկ ուզելու, ազգով, տակով, բոլորը հավաքվում են, չէ, գնում էին աղջիկ ուզելու։ Ներկայիս ժամանակներում արևմտյան ազդեցությունները բերել են նոր մտածողություն։ Ո՞րն է այդ մտածողությունը։ Տղան նշանի մատանին գրպանը դրած, սիրած աղջկան առնում և գնում են դուրս մի ինչ-որ տեղ, ասենք, էկզոտիկ մի տեղ, օրինակ, որտեղ ասենք, մի լավ ռեստորան կամ ծովի ափին, ոմանք նրանց ռոմանտիկան շատ ավելի առաջադեմ է, քարանձավ կամ էլ բեմի վրա։ Աղջկա առջև ծնկի այ գալիս, գրպանից հանում է մատանին և ասում է, ինձ հետ կամուսնանաս։ Եվ այդ աղջիկը հուզումների մեջ լացակումած ասում է, այո։ Իսկ տղան ինչ է մտածում իր մտքի մեջ, էդ էր պակաս, այո չասեր, իմ նման տղու հետ ես ամուսնանում։ Այս մասին անշուշտ, որ ծնողները տեղյակ չեն, տղայի ծնողները, աղջկա ծնողները տարբեր կանալներով արդեն գիտեն։ Եվ որ տղան գալիս է տուն, և այդ մասին հայտնում է ծնողներին, առաջի բանը, որ պիտի տեղ ունենա, որն է, մայրը ուշաթափվում է։ Քանի դեռ հայրը գնաց, որպիսի Վալերիաննայի այդ կաթիլները բերի, մայրը հանկարծակին նորից կենթանացավ, և այդ տան մեջ ռիխտերի սանդղակով 9.5 երկրաշարժ տեղի ունեցավ։ Այդ երկրաշարժի 9.0-ն մոր կողմից է,
Ինչպես թե դու առանց մեզ, այդ ում ես դու ուզում։ Հորդորներ, անգամ սպառնալիքները տղո հասցեին, որևէ ազդեցություն չունեն, տղան ինչպես ասում են, երկու ոտքերի մի կոշիկի մեջ դրած, ինչի ասում է, ես այդ աղջկան պիտի ուզեմ։ Եթե համաձայն չեք, տնից կգնամ, ինչ է մնում ծնողներին, որպես իրենց մխիթարության խոսք ասեն, այդ աղջիկը թող գնա, մութ տեղերում ծապ տա, որ իրանից 10 գլուխ բարձր մի տղայի է ուսել։ Լավ, այս ամբողջ պատմության կարևորագույն պոյնտը որն է։ Այդ աղջկա, այո, ասելը, օրինակը դրամարենք չէ բերում, կյանքի մեջ, ընտրություն, այո ասել կամ մերժել։ Հայաստանում համաժողովրդական հեղափոխություն տեղի ունեցավ, Թավշյա հեղափոխություն, և կարճ ժամանակ հետո բացահայտվեց, որ իշխանության 3 ճյուղերից մեկը, գիտեք, իշխանության 3 ճյուղ կա, օրենսդիրը, որ խորհրդարանն է, օրենքներ է մշակում, գործադիրը, որ կառավարությունն է, դրանք կյանքի պիտի կոչի, այսինքն պիտի գործադրության դնի, և 3-րդ ճյուղը դատական ճյուղն է, որ այս 3-ը միմյանց թե հակակշռում են, թե բալանսն են պահում, այսինքն հավասարակշիռ վիճակի մեջ են պահում։ Պարզվեց, որ 3-րդ ճյուղը և մասնավորաբար սահմանադրական դատարանը պատանդ է գտնվում, այսինքն հոստիջ, ռուսենով էլ ասենք, զալոժնիկ է գտնվում նախկին իշխանությունների ձեռքում, նրանք, որ իշխանությունից վռնդվեցին, բայց այս մեկ բաստիոնը պահում են ատամներով։ Նախկին բոլոր նախագահական ընտրությունները կեղծվել էին բացի առաջինից։ Նախկին բոլոր խորհրդանական ընտրությունները կեղծվել էին բացի վերջինից։ Եվ սահմանադրական դատարանը այդ կեղծված ընտրությունների դակողն է, այսինքն դրանց օրինական հիմք տվողը, հրճակողը։ Ուրեմն սահմանադրական փոփոխությունների հանրաքվե պիտի տեղի ունենա, և հանուն արդարության ինչ պիտի, մարդիկ ինչ պիտի ընտրեն, այո պիտի ասեն, Աստված արդարության Աստվածն է, և արդարությունը նրա աթոռի հիմքն է, և Աստծո որդիները արդարության ետևից պիտի լինեն։ Այս օրինակը մենք դիտարկում ենք ոչ թե քաղաքական կոնտեքստի մեջ, համատեքստի մեջ, այլ այն մեզ համար արդարության նշանակություն ունի, հետևաբար սահմանադրական փոփոխություններին կամ դատական այդ ամբողջ համակարգի փոփոխություններին համար միանշանակ պիտի հանրաքվեին ասվի այո։ Եվ այդ նույն կարգով տարբեր տեսակի ընտրություններ են տեղի ունենում, քաղաքային ընտրություններ, նահանգային ընտրություններ, համապետական ընտրություններ, և շատ կարևոր է, որ մենք որպես երկրի քաղաքացիներ կարողանանք զանազանել, թե ում ենք ընտրում, ի վերջո այդ ընտրված անձնավորությունների կայացված որոշումներից են կախված հետագա մեր կյանքը երկրի վրա։ 30-ական թվականներին Գերմանիայում ֆաշիզմը եկավ, և ժողովրդի կողմից ընդունվեց, և առաջնորդը Հիտլերը աստվածացվեց, հետո ինչ եկավ աշխարի գլխին, մեծ փորձանք, 50-60, մինչև 80 միլիոն են ասում, մարդիկ մեռան, և ոչ միայն աշխարի, հենց գերմանացիների գլխին ինչ եկավ, ամբողջ երկիրը քանդվեց, 10 միլիոնի չափ գերմանացիներ մեռան։ Ուրեմն, ում որ ընտրես, ինչ ընտրություն որ անես, նաև դրանից կախված է հետագա քո կյանքը։
Առակած 8-րդ գլուխ 16 համար ասում է. Ինձանով են իշխում իշխանները եւ երկրի դատավորները։ Իսկ քանի որ երկրի դատավորները կոռումպացված են, իրենց տեղերը պիտի լքեն ու գնան։ Եվ սա համապետական մակարդակի հարց է, որին մասնակից պիտի լինի ամեն սրտացավ հայ։ Քննենք մեր առօրյան տասնյակ եւ հարյուրավոր որոշումների առջև են կանգնում ամեն օր։ Այսինչ բանը պիտի ընտրես կամ պիտի մերժես, պիտի ասես այո կամ պիտի ասես ոչ։ Ամեն բանից առավել եւ ամեն բանից առաջնահերթ մի շատ կարեւոր այո անհրաժեշտ է մարդուն։ Կերած հացից, խմած ջրից, շնչած օդից շատ ավելի կարևոր եւ այդ այոն կամ այդ այոյի միջոցով արձագանքելն է Աստծո կոչին, նրա խոսքին։ Սա ամենակարևորագույն բանն է, որ ամեն մարդ պիտի ունենա։ Այսօրվա նյութը նախորդ մեր խոսած նյութի տրամաբանական շարունակությունն է, եւ այդ նյութը մենք վերնագրել ենք, կանչված ես արձագանքիր, որտեղ հիմնավոր կերպով խոսեցինք Աստծո կողմից կատարած փրկագործության, ընտրության վարդապետության մասին, նաեւ որքան կարևոր մի հանգամանք է Աստվածային նախասահմանությունը, եւ որ փրկությունը 100%-ով Աստծո կատարած գործն է, եւ մարդը դրա մեջ մի փոշու հատիկի չափ ներդրում անգամ չունի, ուրեմն Աստված կատարեց փրկությունը 100%-ով, եւ այդ փրկությունը Քրիստոսի արյան գինը ունի, ուրեմն փրկությունը Աստծո մենաշնորն է, առանձնաշնորն է։ Բայց արի ու տես, որ այդքան սուղ վճարված փրկության համար Աստված այդ փրկությունը շնորում է ձրիորեն, Եփեսացիից 2-րդ գլուխ 8-9 համարները։ Շնորհքով փրկված ենք հավատքի միջոցով, եւ սա ոչ թե մեզանից է, այլ Աստծո ձեռքի պարգևն է, ոչ թե գործերից, որ հանկարծ մեկը չպարծենա։ Ուրեմն հավատքով մենք այդ շնորհքը վերցնում ենք։ Հավատքը դա մի ձեռք է, հոգևոր ձեռք, որ մեզ մեկնած Աստծո շնորհքին, այո ասելով, մենք այն վերցնում եւ սեփականացնում ենք։ Հետաքրքիր է, որ մոտավորապես 450 տարվա մի վարդապետություն կա, որ նաեւ մինչեւ մեր օրերում փորձում են, եւ շատ հաճախ այն խնդրու առարկա է դառնում, որովհետեւ ավետանի ճշմարտություններից շեղում է, որ նրանք այսպես են դավանում, որ այդ փրկությունը ոչ թե դու ես ստանում, այլ քեզ տրվում է հակառակ, եւ ասում են կամք էլ չկա, այսինքն որպես ինչ ես դու ներկանում, որպես ռոբոտ, եւ Աստծո կողմից այն քեզ տրվում է, սա կոչվում է irresistible grace, անդիմադրելի շնորհք, այսինքն ստիպողաբար Աստված քեզ տալիս է, եւ դու արձագանքելու որևէ կարողություն չունես։ Եվ այդ վարդապետությունը մարդու անուն է կրում։ Այս վարդապետությանը հակառակ մի ուրիշ վարդապետություն հրապարակ նետվեց, մոտարապես նույն ժամանակներում, նույնպես մարդու անուն կրող, եղած վարդապետությանը 180 աստիճանով հակառակ, ուրեմն առաջինը կալվինիզմն էր, երկրորդը արմինյանիզմը, սրանք էլ դավանում են, որ այդ փրկությանը դու պիտի հասնես, եւ ոչ միայն հասնես, հասնելուց հետո էլ միչև կյանքից վերջ պիտի աշխատես, որ պահես այդ փրկությունը։ Այնինչ որ մարդու անունն է կրում, շատ խոցելի է, միակողմանի է, ավետանի ճշմարտությունները խեղաթյուրում է, և մեզ համար զզվելի են դրանք։ Այնինչ որ
իզմ է վերջանում, մենք մերժում ենք մեկ կնդ միշտ։ Սոցիալիզմն էլ ենք մերժել, կոմունիզմն էլ ենք մերժել։ Երկուսն էլ պատկերացրեք, 450 տարվա կյանք ունեն, և ամեն մեկը հավակնում է, որ իրենք են ճիշտը։ Դե պատկերացրեք, նախքան այդ վարդապետությունների աշխարհ գալը, 1600 տարի մոտարապես, հավատացյալները այդ ինչպես են փրկվել բախ, ուրեմն չեն փրկվել, միայն իրենց միջոցով պիտի փրկվեին, տեսնում եք, որքան չուրիմացություններ կան, և կալվինիզմի հետևորդները, նրանց նպատակը ոչ թե աշխարհի մարդկանց Քրիստոսին բերելն է, այլ արդեն հավատացյալ դարձած Աստծո որդիներին իրենց գաղափարներին հարելն է։ Սա է նրանց ամբողջ նպատակը։ Միակ ճշմարիտ վարդապետություն կա, և դա քրիստոսակենտրոն վարդապետությունն է, որ մարդու անուն չի կրում, այլ Աստծո անուն է կրում, և այն ունի երկու կողմ. Փրկության աստվածային կողմը, ամբողջ ասած, և մարդկային պատասխանատվության կողմը, այսինքն մարդը պատասխանատու է Աստծուն այո ասելու։ Եվ դրոշակ են դարձրել մեկ համար, գլխի վայր շրջելով աստվածային ճշմարտությունները, և եփեսացիս երկրորդ գլուխ առաջամար։ Դուք հանցանքների և մեղքերի մեջ մեռած էիք, ինքը ձեզ կենթնացրեց։ Հա, ասում են, տես, մեռած էիք, եթե մեռած էիք, մեռած մարդը ինչ կարող է անել։ Հոգևորապես մեռած, բայց մարդը դեռևս գերեզման դրված չէ, և մարդը գիտակից է, և մարդը ընտրելու կարողություն ունի, կարող է ասել այո կամ ոչ, դրա ապացույց Հռոմեացիս երկրորդ գլուխ 14-15 համարները։ Քանզի հեթանոսները, որոնք օրենք չունեին, երբ բնականաբար օրենքի գործերը կգործեն, օրենք չունենալով, իրենց անձերու օրենքը բուն իրենք կլինեն, գրված չի, բայց մարդու սրտի վրա է դրված, որոնք օրենքի գործը իրենց սրտի մեջ գրված կցույց տան, իրենց խճմտանքի վկայությունով, իրենց խորհուրդներով իրար հանդիմանելով կամ իրար իրավունք տալով։ Այսինքն, չարիքին, մեղքին, սխալին գնահատելով որպես վատ, ոչ ասելով, և բարիքին, ճշմարտությանը այո ասելով, մարդու մեջ դրված է խիղճ կոչվող օրգանը, որ դատավորի դեր է կատարում։ Ուրեմն մարդը բարին այո կարող է ասել։ Ուրեմն Աստծուն այո կարող է ասել։ Եվ Տերը միայն այսքանն է մարդուց ակնկալում։ Օրինաց 30 գլուխ 19 համար, ընդհանրապես կոչվում է երկրորդ օրինաց, և հաճախ հարցնում են, բա առաջի օրինացը որն է։ Առաջի օրինացը օրենքի մյուս գրքերն են, հա՞, ելիցը, թվոցը, ղևտացինները։ Ուրեմն կարդանք օրինաց 30-րդ գլուխ և 19 համար։ Այսօր երկինքն ու երկիրը վկակ կբռնեմ ձեզ, որ կյանքն ու մահը, օրդնությունը և անեծքը ձեր առջև դրի, ուրեմն կյանքը ընտրի, որպիսի ապրես դու և քո սերունդդ։ Բացահայտող համար է շատ, որ կյանքը դրեց Աստված մարդու առջև, այս կյանքը արդեն ունենք, պետքություն չկա, հա՞, ուրեմն այս կյանքը ընտրել էլ իմաստ չունի, ինչը պիտի ընտրենք, հավիտենական կյանքը։ Եվ նաև ասում է, մահը դրեցի քո առջևդ ընտրի, մահը կարող ենք ընտրել, ամեն մեկի դուռը պիտի թակի այդ մահը, ուրեմն ինչպես այս աշխարհ եկել ենք, այդպես էլ այս աշխարից պիտի գնանք, չէ։
կյանքը ընտրի։ Եվ կյանքը ով է, Տեր Հիսուս Քրիստոս է։ Հովանու 14-րդ գլուխ եւ 6 համար։ Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, մեկը երկինք չի գնալու առանց Տեր Հիսուսի։ Սա չփոխվող պայման է, հավիտենական պայման է։ Իսկ մահը հենց ինքը Սատանան է, գերեզմանն է, դժոխքն է։ Իսկ երբ որ դու ընտրում ես կյանքը, նաև դու ընտրում ես օրտնությունը, Աստուն ունենալով է, որ օրտնությունները գալիս կյանքի մեջ ոչ միայն երկրավոր, այլ նաև ավելի հավիտենական օրտնություններ։ Իսկ տիրոջը չունեցող մեկը, եթե աշխարհի անգամ ամեն բարիք ունենա, ի սկզբանե անեցքի տակ է գտնվում, որտեղ ամեն օրտնության աղբյուրը ինքը Աստված է։ Ընտրի կյանքը, սա մեզ ինչ է հուշում, որ կա ինչ ազատ կամք, ընտրելու կարողություն, այո ասելու ընդունակություն։ Ինչպես է տեղի ունենում այս ամբողջ գործընթացը, մի օրինակի վրա դիտարկենք։ Տերը Իսրայելին, գիտեք, Եգիպտոսի գերությունից հանեց Մովսեսի առաջնորդությամբ, կարդանք, ելից գիրքն է սա, անգլենով Exodus, 17-րդ գլուխ, առաջի 7 համարները։ Ելից 17, 1-ից 7. Իսրայելի բոլոր որդիները, տիրոջ խոսքի պես իրենց գնացքին համեմատ, այս գնացքը թրեյնը չի, պոեզդը չի, գնացածի համեմատ, Սին անապատի չվեցին և Ռադիպի մեջ բանակ դրին, հոն ժորդին խմելու ջուր չկար, ժորդը Մովսեսի հետ վիճեց ու ասավ, մեզ ջուր տուր, որ խմենք։ Մովսես ասավ նրանց, ինչու ինձ հետ կվիճիք, ինչու տիրոջը կփորձեք։ Ժորդը ջրի համար ծարավեցավ ու Մովսեսի դեմ տրտուն ջրավ և ասավ, ինչու համար մեզ Եգիպտոսից հանեցիր, մեզ ու մեր որդիները և մեր հոտերը ծարավությունից պիտի մերցնես։ Մովսես տիրոջը աղաղակեց ասելով, ինչն եմ այս ժորդին, գրեթե պատրաստ են ինձ քարկոծելու, այդ աշճանի։ Տերը ասավ Մովսեսին, ժորդի առջև անցիր ու Իսրայելի ծերերը քեզ հետ առ, և քու գավազանդ, որով գետը զարկիր, ձերքդ առ ու գնա, ահա Քորեբի մեջ ժայռի վրա, հոն քու առջևդ կկայնիմ, ժայռին զարկ և անկե ջուր պիտի ելնե, և ժորդը պիտի խմի։ Մովսես այսպես արավ Իսրայելի ծերերի առջև։ Այդ տեղի անունը Մասա ու Մերիբա դրվա, վասնզի Իսրայելի որդիները հոն վիճեցին և տիրոջը փորձեցին ասելով, արդյոք Տերը մեր մեջ է։ Հիմա թերևս այս կարդացածից պիտի ասեք, թե բայց այն մեր նյութի հետ ինչ կապ ունի։ Օրգանական կապը գտնում ենք Սաղմոս 95-ի մեջ, որ Դավիթը գրում է, 7-8 համարները, և վկայակոչում է այս դեպքը, ասելով հետևյալը, այսօր, եթե նրա ձայնը պիտի լսեք, ձեր սրտերը մի խստացնեք, ինչպես Մերիբայի մեջ եղավ։ Եվ այս նույն Սաղմոսի համարը Պողոս առաքյալը մեջբերում է Եբրայցիների թղթի մեջ, 3-րդ գլուխ, 7-ից 8 համարները, այսօր, եթե Աստծո խոսքը լսում ես, քո սիրտդ մի խստացրու։ Խստացնել ինչ է նշանակում? Harden your hearts. Խստացնել, այսինքն կարծրացնել, այսինքն քար դարձնել։ Ո՞վ է անում այդ բանը, Աստված է անում մարդու համար։ Չէ՞ որ մարդուն է դիմում ասելով, մի խստացրու սիրտդ, ուրեմն մարդն է իր իսկ ազատ կամքով իր սիրտը խստացնում։ Այստեղ է, որ նա Աստծուն ասում է ինչ, ոչ։
Բայց այս հանգամանքին ընդդիմացողներ կան, վկայակոչելով ելից 4 գլուխ եւ 21 համարը։ Տերը ասում է. Ես Փարավոնի սիրտը պիտի խստացնեմ ու ժորթին չպիտի թույլ տա, որպեսի դուրս գա։ Ասում են, տեսնում եք, Աստված է անում ամեն բաները, եւ նա Փարավոնի սիրտը խստացրեց, այդպես էլ եղավ։ Հիշում եք, Մովսես քանի անգամ գնաց, ի վերջո այդ մեծ զորությամբ այդ ժորթին հանեց։ Այո, Տերը կարող է խստացնել։ Այս պարագայի համար եղավ, ինչու՞, որպեսի Փարավոնի խստացված սրտի պայմաններում ինքը ժորթին այդ գերությունից դուրս անի եւ ժորթը եւ ապագա սերունդները տեսնեն Աստծո փառքը։ Միայն ու միայն այս նպատակի համար էր։ Անհավատ մարդկանց սիրտը ով է խստացնում, Տերը։ Ոչ, իրենք են խստացնում իրենց ընտրությամբ, դեռ ավելին։ Աստված գրել տվեց Պետրոս առաքյալին երկրորդ նամակը, 3-րդ գլուխ 9 համար։ Տերը երկայնամիտ է, չի ուզում, որ մեկը կորսվի, այսինքն Աստված չի ուզում մարդը դժոխ գնա, այլ որ բոլորը ապաշխարեն և հավիտենական կյանք ունենան։ Այսինքն Աստված ուզում է, որ բոլորը իրեն այո ասեն, դրանից հետո ինչ է տեղի ունենում, երբ որ Աստծուն մեկը այո է ասում, Աստված օգնում է Սուրբ Հոգու միջոցով։ Ինչպես բազմիցս նշել ենք, այս համարը լավ հիշեք, 2 Կորինթացից 6-րդ գլուխ և 2-րդ համարն է սա, որ մեջ բերված է Եսայի 49-րդ գլուխ 8 համարից։ Վասնզի, ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի և փրկության օրը ինչ արեցի, օգնություն արեցի, ահա հիմա է ընդունելի ժամանակը, ահա հիմա է փրկության օրը։ Ուրեմն, երբ որ մեկ Աստծուն այո է ասում, այո, ինքը բոլորովին էլ գաղափար չունի փրկության ծրագրից, Աստծո խոսքից, սակայն երբ որ իր ընտրության մեջ այո է ասում, Աստված Սուրբ Հոգիով նրան այցելում է և դա դառնում է այդ անձնավորության փրկության պատճառը, փրկության օրը։ Ով որ Տեր Հիսուսի անունը կանչի, անկեղծ սրտով պիտի փրկվի։ Ուրեմն այո ասելը դա մարդկային պատասխանատվությունն է։ Մարդկային պատասխանատվությունն է։ Ղուկասու 15-րդ գլխում մի քանի հիանալի պատմություններ կան, դրանցից մեկն էլ շատ հանրայտ պատմություն է, որ մեկն է, գիտեք, անառակ որդու պատմությունը։ Այստեղ հայ և որդի հարաբերությունը խորհրդանշում է եկնավոր հայր և մեղավոր անձնավորության հարաբերությունը։ Պատմությունը շատ լավ գիտեք, անառակ որդին դեռ անառակ չէր, բայց դարձավ, ինչպես հորից պահանջեց այն, ինչ որ իրեն է պատկանում, այդ պահին չէր պատկանում, ստիպողաբար վերցրեց ժառանգությունը, գնաց օտար երկիր, այսինքն աշխարհ գնաց, և դրամը շատ էր, ինչ տեղի ունեցավ, ընկերները հանկարծ հայտնվեցին իրենց իր կողքը, երիտասարդական ցանկություններ, ժամանակակից ոճով եթե ներկայացնենք, ռեստորաններ, գիշերային ակումբներ, զվարճության տեղեր, և էլ փողը դիմանա, այդ ամենը ծախսեց, վերջացավ, ուր մնացին ընկերները, ոչ մեկն էլ իր կողքը չմնացին, փող չունի, ընկեր էլ չունի։ Եվ փափագում էր խոզերի կերածից ուտի, և այդ էլ իրեն չէր տրվում։ Հետո ինչ տեղ ունեցավ, 18 համարում ասում է, ելեմ երթամ իմ հորս տունը և ասեմ,
Հայր մեղանչեցի երկնքի դեմ եւ քո արջևդ, այլ արժանի չեմ քու որդիդ ասվելու, զիսկ ու վարձկաններիդ մեկի պես ըրե։ Ուրեմ միջև այդ ինք ասաց, որ ես այստեղ սովամահ եմ լինում, բայց իմ հորս տունը հացով լեցուն է։ Եվ ահա, այդ սևազգես կղերականները, սկեմ հակասները, որ Սուրբ գրքից այնքան հեռու են, որքան որ արևելք արևմուտքից հեռու է, ներկայացնում են սա հետևյալ կերպ, որ այս տղան մանկամկրտությամբ ինքը փրկված էր, բայց մի որոշ ժամանակ աշխարհ գնաց, հետո հայրական տուն եկա վերականգնվեց։ Այ քեզ չուրիմացություն, այ քեզ Աստծո խոսքը խեղաթուրել։ Այստեղ կատարելապես ապաշխարություն կա, հստակ որոշում, ելեմ, երթամ, հորս տունը, ինչ զգացողությամբ մեղավորի, մեղանչեցի քո առջևդ ու երկնքի առջև։ Այսինքն իրեն անարժան մեկի նման է տեսնում ինքը, այդքան խորունգ մեղքի գիտակցություն է իր մեջ առաջացել։ Եվ անշուշտ որ ով որ տիրոջը գա, երբեք դրսում չի մնալու, հայրը նրան ընդունեց։ Այդ անձնավորությանը, որ մսխել էր ամեն բան, որ հոր անունը գետնով էր տվել, եւ ինչ հրճակեց հայրը։ Հանեցեք առաջին պատմությանը ու հակցրեք նրան, ինչ պատմության է սա։ Քրիստոսի արդարության պատմությանը, այդպես է տեղի ունենում ամեն մի մեղավորի հետ, եւ որ Աստծուն է նա գալիս եւ իր մեղքերն է խոստովանում։ Եվ մատանին դրեք նրա ձեռքը ու կոշիկները նրա ոտքերին ու պարարտ զվարակը բերեք, մորթենք ու ուրախ լինենք, վասնզին որդիս մեռած էր ու ողջնցավ, կորսված էր ու գտնվեցավ։ Մեռած էր որդին, քայլում էր, շնչում էր, հոգևորապես էր մեռած, բայց ընտրելու կարողություն ուներ թե չէ։ Ուներ, ելեմ, երթամ, ելեմ, երթամ։ Երանի թե ամեն մի հայորդի այս որոշումը ունենա, ելեմ, երթամ։ Եվ Աստված չի ասում, հազարավոր կիլոմետրեր պիտի գտրես կամ գործեր պիտի անես, ոչինչ, ինչ է նշանակում ելեմ, երթամ, ասեմ ինչ, այո, ասեմ այո, բավարար է, բավարար է։ Ինչպես է այս գործընթացը տեղի ունենում, հստակ գրված է Եփեսացիս առաջի գլուխ և 13 համար, այնքան ենք ասել, որ հիմա բոլորս մեկտեղ անգիր կասենք։ Երբ լսեցինք ճշմարտության խոսքը, ձեր մտքի մեջ պահեք, մեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կնքվեցիք, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է։ Ուրեմն ժամանակացույցը ինչպիսին է, թայմլայնը։ Երբ լսեցինք ճշմարտության խոսքը, որտեղից է գալիս այդ ճշմարտության խոսքը, հայրաբանությունից, ոչ միմիայն Աստծո ճշմարիտ խոսքից, որին հավատալով, հետո, հետևանք ինչ եղավ, Աստված Սուրբ Հոգեով մեզ կնքեց հավիտենական կյանքի համար։ Փառք Տիրոջը։ Հովանու 5-րդ գլուխ 40 համարում կարդում ենք, որ Տեր Իսուս հրեաներով շրջապատված էր, և դրանք գալիս էին մի նպատակով, շատ հաճախ նպատակը սա էր, որ օրենքի վրայով Տեր Իսուսի բերանից բաներ լսեն, որոնք այլ կերպ են մեկնաբանում իրենց քանապետական կարգի կողմից, որպիսի ասեն, որ այս անձնավորությունը ժորթին մեր կրոնի դեմ է անում, իշխանությունների դեմ է անում, սա էր նպատակը։ Եվ Տեր Իսուս հետևյալ ասաց, դուք չեք ուզում ինձ զգալ, որպիսի կյանք ունենաք, չեք ուզումը, այստեղ մենք ինչ ենք տեսնում,
չեք ուզում, ոչ է, ուրեմն ազատ կամքի հիման վրա, նրանք կարող էին ասել այո, և նաև ոչ, ընտրում էին ոչը, ուրեմն ընտրության հնարավորություն մարդու մեջ դրված է։ Չեք ուզում գալ, որպիսի կյանք ունենակ, ինչ է, Հիսուս նրանց խոստանում էր, որ իրենց այս երկրավոր կյանքի վրա մի 50 տարի էլ պիտի ավելացնի, հավիտենական կյանքի մասին է խոսքը, եթե ինձ զգաք, թեև մեռնեք, պիտի ապրեք, հավիտենական կյանք պիտի ունենաք։ Գործ կարակելոց 7-րդ գլուխը, կարծում եմ, որ բոլորդ էլ գիտեք, շատ նշանավոր մի գլուխ է, Ստեփանոս նախավկայի դավանությունն է բազմության առջև, որ ինչպես հրյաների Մեսիայի հանդեպ իրենց վարվեցողությունը, իրենց երեսին շպրտեց ասելով, որ դուք Մեսիային մերժեցիք և խաչը անեցիք, և նաև դրա մեջ ցույց տալով նրանց անհավատությունը։ Եկեք մի քանի համարներ կարդանք, Գործ կարակելոց 7-րդ գլուխ 51-52 համարները։ Ով խստապարանոցներ և սրտով և ականջով չթլպատվածներ, դուք ամեն ատեն Սուրբ Հոգուն հակառակ կկենաք, ինչպես ձեր հայրերը, այնպես էլ դուք։ Իրենց հայրերը ինչպես հակառակ կեցան, ինչպես մերի պայի մեջ, ինչպես մի շարք պարագաներում մենք տեսնում ենք Աստուն հակառակվեցին։ Մարգարեններից ո՞րը չհալածեցին ձեր հայրերը ու չսպանեցին զանոնք, որ նախապես պատմեցին այն արդարի մեծատառով գալու համար, որ դուք հիմա մատնեցիք և սպանեցիք։ Ուրեմն վկայեց Մեսիայի, Տեր Հիսուսի մասին խոսեց։ Սուրբ Հոգուն հակառակ կեցաք, այլ կերպ ասած սա ինչ է նշանակում, Սուրբ Հոգուն հակառակ կենալ, հավասարազոր է Սուրբ Հոգու դեմ հայոյություն անելուն։ Եվ Սուրբ Գիրքը հրճակում է ասելով, ամեն մեղք պիտի ներվի մարդկանց, բայց Սուրբ Հոգու դեմ եղած հայությունը երբեք չի ներվելու։ Որն է այդ հայությունը, որն է այդ մեղքը, միակ մի մեղք կա, որ չի ներվելու, Քրիստոսը մերժելը։ Ով որ Հիսուսին մերժում է, Սուրբ Հոգու դեմ հայոյում է, և այս մեղքին ներում չկա։ Թերևս ոմանք միջև այդ մերժել են, սակայն այսօր, հասվաստա, որ այսօր լինի այդ բանը, կամ վաղ, կամ մյուս օր, եթե ընդունեն, նրանց պիտի ներվի։ Բայց եթե մարդիկ խստապարանոց լինելով, միջև իրենց կյանքի վերջ, անգամ մահվան մահճի մեջ, արդեն պիտի մեռնի, մարդուն ասում ես, հավիտենական կյանքը ծաղրանք է անում, ծաղրում է, այլևս ինչ է մնում, դատաստանի սպասում, և կրակի բարկություններ, որ հակառակորդներին պիտի լափի։ Ուրեմն կա ազատ կամք, և մարդը կարող է ասել այո կամ ոչ։ Եթե անգամ հին ուխտի պատմությունները մի կողմ թողնենք, Հովանես Մկրտիչը, Տեր Հիսուս ինքը, առաքյալները իրենց գրությունների մեջ, նաև իրենց կյանքի մեջ տեղի ունեցած մի շարք պարագաներում, ինչ քարոզեցին, ապաշխարություն, մետանոյա, մտքի և ճանապարհների փոփոխություն, այստեղից է սկսում ամեն բան, ապաշխարությունը հենց այդ այո ասելն է Աստծուն։ Պողոս առաքյալը գնաց Աթենք, ինչպիսի քաղաք էր Աթենքը, փիլիսոփաների քաղաք, իմաստասերների քաղաք, ամեն անգամ փնտրում էին նոր գաղափարներ, չէ՞ որ բոլոր փիլիսոփաները այդ դարաշրջան իրենց էին պատկանում և նրանք հպարտանում էին իրենց փիլիսոփաներով։ Եվ սպասում էին, որ այս անձնավորությունը, որ եկել է, սա այսօր ինչ պիտի բերի իրենց։ Պողոս առաքյալը սկսեց
պատմելը Տեր Հիսուսի կատարած գործերը եւ ամեն բաներ, կարդանք Գործ Կառաքելոց 17-րդ գլուխ 30-31-ը նախ կարդանք. Արդ Աստված տգիտության ատենները անտեսանելով, հիմա ամեն տեղ կպատվիրե բոլոր մարդկանց, որ ապաշխարեն, Վասնզի ինքը մի օր սահմանեց, որի մեջ աշխարհս արդարությունով պիտի դատե այն մարդկանց ձեռքով, որ որոշեց և ամենքին հավատացրեց նրան մեռելներից հարություն տալով։ Հիմա լսողները, որոնք լսեցին Տեր Հիսուսի մասին, փրկության մասին և անծանոթ Աստծուն, որի արձանը կար այդտեղ, և Պողոս առաքյալ դրանից առիթ վերցրեց և այդ ամենը խոսեց, նրանք ունեն կարողությունը այո ասելու, արդյոք ասեցին մի քանիսներ, բայց հիմնականը 32 համար, երբ մեռելների հարությունը լսեցին, ոմանք ծաղր կնեին, ոմանք էլ կսեին, այդ բանի համար քեզ ուրիշ անգամ մտիկ կնենք, այսինքն այստեղից գնա, մենք ժամանակ չունենք քեզ համար։ Այդ նույն հրահանգը, որ Աստված տգիտության ժամանակները անտես է արել, որովհետև Աստված մարմնով հայտնվեց Տեր Հիսուսի անձի մեջ, և Աստծո խոսքը ամբողջ աշխարհով ելավ, և ամենուրեք այդ խոսքը խոսվում է, և Աստված ամենուրեք պատվիրում է ապաշխարեցեք, եթե չապաշխարեք, եթե ձեր ազատ կամքով Աստծոն այո չասեք, սարսափելի ժամանակներ են գալու ձեզ համար, դատաստանի օր կա, ճերմակաթոռի դատաստանը անողոք է լինելու, այլևս փրկություն չի լինելու, հիմա է ընդունելու օրը, հիմա է փրկության օրը, հիմա է ապաշխարության ժամը, եթե սրտիդ մեջ հավատաս, և քո բերանովդ Հիսուսին Տեր խոստովանես, միաժամանակ խոստովանելով, որ մեղավոր մեկն ես, և հավատում ես, որ Հիսուս քեզ համար մասնավոր խաչի վրա մեռավ, պիտի փրկվես։ Հայտության երկրորդ և երրորդ գլուխները մեզ են ներկացվում 7 եկեղեցիների պատգամը, որ Տեր Հիսուս հղեց, ամեն մի եկեղեցուն առանձին պատգամ, 7-րդը, այս մի պատգամը շատ եք սիրում, Լաոդիկեայի եկեղեցուն ուղված պատգամն է, որ ներկայացնում է մեր ներկա դարաշրջանը, Լաոդիկեա ինչ է նշանակում թարգմանաբար, ժորթի վրա տիրող, ժորթի իրավունքը խլող, և դա վերաբերում է այնտեղի պատգամը, այսօրվա բոլոր ծիսական եկեղեցիներին, այլ անունով ինչպես ենք նշում, առասպելական եկեղեցիներին, և ոչ միայն նրանց, և նաև բոլոր նրանց, ովքեր որ Աստված պաշտությունը շահավաճառության են ենթարկել, խաբեությամբ մարդկանցից կորզում են նրանց գրպանները դատարկելով և իրենք հարստանալով, այսինքն նրանց Աստված պաշտությունը նենք դիտավորությամբ է։ Ուրեմն հայտնություն 3-րդ գլուխ և 20 համար։ Տեր Հիսուս է ասում, ահա ես դուռը կանգնել եմ և կզարնեմ, եթե մեկը իմ ձայնս լսի և դուռը բանա, նրա մոտ պիտի մտնեմ ու նրա հետ ընթրիք պիտի անեմ, նա էլ ինձ հետ պիտի անե։ Ասում են, մանավանդ նրանք, որ ասում են ազատ կամք չկա, ասում են սա եկեղեցու մասն է խոսք է, ինչ է Տեր Հիսուս կանգնած եկեղեցու շինության դուռն է թակում, հա, ուղղակիորեն խոսվում է անհատ անձնավորությունների սրտի դրի դրան թակելը, Հիսուս ամեն մեկի դրան սրտի դուռն է թակում, որովհետև չի ուզում, որ են մեկը կորցվի, այլ որպիսի բոլոր ապաշխարեն և փրկվեն։ Եվ հետաքրքիր է, այդ դուռը, որ Տեր Հիսուս թակում է, սրտի դուռը, դրսից բռնակ չունի, հնարավոր չի դրսից բացել, բռնակը ներսից է, դու պիտի բացես, որպիսի ինքը ներս գա, ասաց ես և հայրը պիտի գանք,
եւ քեզ հետ ընթրիկ պիտի ունենանք եւ Սուրբ Հոգեով դու պիտի կնքվես հավիտենական կյանքի համար։ Լավ, մարդիկ ինչու չեն իրենց սրտի դուռը բացում Աստծո առջև։ Այսքան կոչ լինում է, ինչու։ Ինչու չեն ուզում լույսին գալ, որտեվ նախընտրում են խավարի մեջ մնալ, որտեվ իրենց գործերը խավար է, որտեվ մեղքի դատապարտությունը իրենց սրտի վրա նստած է։ Եթե Աստծուն գան, իրենց մեղքերը պիտի խոստովանեն, որտեվ իրենց խճմտանքը իրենց հանգիստ չի տալիս։ Սակայն նախընտրում են խավարի մեջ մնան ու չխոստովանեն։ Քաջություն է Աստծուն գալը եւ մեղքերը խոստովանելը։ Իսկ նրանք, ովքեր որ չեն գալիս, վախկոտ արարածներ են։ Հովանու 3-րդ գլուխ 19:21 համարներում կարդում ենք հետևյալը. Այս է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկավ ու մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, քանզի իրենց գործերը չար էին։ Վասնզի ամեն ով որ չարը կգործե, անիկա լույսը կատե եւ լույսի մոտ չի գա։ Գալը ինչ է ենթադրում։ Ազատ կամք չէ։ Չի գալիս, որպիսի իր գործերը չհանդիմանվին, բայց նա որ ճշմարտությունը կգործադրե, լույսի քով կգա, որպիսի հայտնի լա, թե իր գործերը Աստծմով գործվեցան։ Ուրեմն չեն ուզում գալ, ուրեմն չեն ուզում այո ասել, նախընտրում են խավարի մեջ մնան, նախընտրում են դատապարտության տակ ընկնեն։ Սարսափելի պիտի լինի այդպիսիների վախճանը։ Մեռնելով չեն վերջանում։ Իրենց անձը եւ հոգին գիտակցությունը հավիտյան պիտի մնա։ Նախ դժողքում որպես սպասատեղի, միչեւ որ ճերմակաթոռի դատաստանին կանգնեն, այն ժամանակ իրենց կատարած բոլոր մեղքերի պատասխանը պիտի տան եւ հրամանը պիտի լինի ծծումբով այրված կրակի լիճը, որտեղ հավիտյանս հավիտենից պիտի տանջվեն։ Սարսափելի է։ Չենք ուզի, որ է մեկ այնտեղ գնա։ Տեր Իսուսի հանրայթ խոսքերից մեկը «Ես եմ»։ Գիտեք այս խոսքը որտեղից է գալի Տեր Իսուսի։ Ելից 3-րդ գլուխ 14 համարից։ Մովսես Աստծուն հարցրեց, ասաց. «Լավ, ես գնամ ժորթին, ու ժորթին ինձ հարցնի Աստծի, Աստծոնը ինչ է, ինչ ասեմ նրանց»։ Ասաց գնա եւ ասա, ես եմ որ են, որի հավիտենից ամեն բան ստեղծեցի, եւ ես եմ որ են, որ ձեզ հետ խոսեցի միջև այսօր։ Եվ Տեր Իսուս միակ անձնավորությունը, որ ունեցավ այդ իշխանությունը ասելու, ես եմ։ Եվ կարդում ենք Հովանու 8-րդ գլուխ 12 համարում. Ես եմ աշխարհի լույսը, ով որ իմ ետևիցս գա։ Ինչպես գա, ստիպողաբար, զորով, վզին միատել շղթակցեն քաշեն, ինչպես, ազատ կամքով, այո ասելով, ինքնակամ, խավարի մեջ չի քայլելու, այլ կենաց լույսը պիտի ունենա։ Աստված ինք իրենց ասկված չի թողել։ Ժողովող 3-րդ գլուխ 11 համարում կարդում ենք, Էկլիսիաստիս անգլենով, Աստված ամեն բան իր ժամանակին վայելուչ արեց եւ մարդու մտքի մեջ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրեց, դրված է։ Եթե մարդը այդ փափագը գործածի, Տերը Սուրբ Հոգով պիտի այցելի։ Սակայն եթե այդ փափագը չունի, այցելություն էլ չկա։ Տեր Իսուս հետեւյալ խոսքն էլ ասաց. Ղուկաս 11:9. Խնդրեցեք, պիտի տրվի, դուրը թակեք, պիտի բացվի, փնտրեցեք, պիտի գտնեք։ Ինչի համար այս խոսքը ասաց։ Խնդրեցեք եւ ձեր կենցաղային բոլոր բաները կտրվի, հա, դուրը թակեք եւ նոր գործ կունենաք։ Ինչի մասն է խոսքը։ Այն, որ Աստված իր զավակների պետքերը գիտի եւ դեռ չխնդրած տալիս է,
Դա արդեն գիտենք վստահաբար, բայց Տեր Հիսուսի այս ասած խոսքը հավիտենականության համար է, փրկության համար է։ Խնդրեցեք, դիմեք, եւ ձեզ պիտի տրվի։ Փնտրեցեք, եւ պիտի գտնեք։ Դու, սիրելի հայրդի, Աստծո փրկարար կոչին այո ասել ես։ Եվ այդ այոն ոչ թե պահի համար պիտի լինի, ոչ թե առաջիկա մի քանի տարիների համար, այլ սա ուխտ է։ Հստակորեն տիրոջ առջև դավանություն է մինչև կյանքիդ վերջ, անգամ կյանքիդ գնով։ Դու պատրաստ ես դրան, որ որպես քրիստոնյա, որպես հավատացյալ, կյանքիդ մեջ կարող են այդպիսի իրավիճակները ստեղծվեն, ինչպես այլակրոն երկրներում շատ ու շատ քրիստոնյա հավատացյալների հետ է կատարվում։ Քո այոտ, այո է հավիտենական, եթե այդպես է, երանել ես, օրտնված ես։ Եթե ոչ է, սա նշանակում է, դու քո սիրտդ խստացրել ես, և քո վրա Աստծո դատաստանը կա։ Այս պահին հնարավորություն ունես այդ փրկություն ունենալու։ Հիսուս փրկիչ է, և մենք շնորհքի շրջանում ենք գտնվում, դեռևս այդ դուռը փակված չէ, դավանի տիրոջը քո կյանքիդ մեջ հրավիրի, և դու փրկություն պիտի ունենաս։ Հովհանես առաքյալը Ավետարանի առաջի գլուխ 11-12 համարներում գրում է. Իրեններին եկավ Հիսուս, այսինքն մամնի կողմանից իր եղբարակիցներին, և ինչ տեղի ունեցավ, նրանք իրենց ազատ կամքով ինչ ասեցին, ոչ, իրեններին եկավ, և իրենները իրեն չընդունեցին, բայց նրանք, ովքեր որ իրեն ընդունեցին, ինչ տեղի ունեցավ, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ կոչվելու։ Գնահատի սիրելիս, այդ կոչումը գնահատի, տիեզերքի մեջ ամենամեծ կոչում ունես, կոչվում ես Աստծո որդի, մեկ հատ նայ աշխարին նայ, Սատանայի որդիներով լեցուն են։ Մենք էլ այդ կարգավիճակ ունենք մի ժամանակ, բայց մեր կարգավիճակը փոխվեց, երբ որ տիրոջ եկանք, Քրիստոսի արյունով մաքրվեցին մեր բոլոր մեղքերը, չհիշելու պայմանով, մենք կոչվեցինք Աստծո որդիներ։ Եվ քանի որ Աստծո որդիներ ենք, և մեր ասած այոն հավիտենական այո է, տեսեք ինչ է ասում Պողոս առաքյալը Կորինթացիներին, 2-րդ նամակի առաջի գլուխ 19-21 համարներում։ Վասնզի Աստծո որդին Հիսուս Քրիստոսը, որ մեզանով ձեզ քարոզվեցավ, ինձ մով և Սիղյանոսով և Տիմոթեոսով, այո և ոչ չեղավ, հապա իր մեջ եղավ այո։ Քանզի որչապ, որ Աստծո խոստումները կան, իր մեջ այո են և իր մեջ ամեն են, Աստծո փառքի համար մեր ձեռքով օրհնյալ է մեր Տերը։ Եվ քանի որ մենք Աստծո որդիներ ենք, Աստվածային հրաշալի խոստումների Տերն ենք։ Թե այս կյանքի մեջ Տերը օրհնում է, չէ՞, մարմնավոր օրհնություններով, բայց առավել հոգևոր լեցուն օրհնություններով, և Աստծո խոստումները այո և ամեն են, հավիտենական կյանք, որքան 7 միլիոն տարի, համաձայն եք, չէ, 24 անվախճան դարեր, վերջ չունի, հավիտենական կյանքի ենք արժանացել, և պիտի ապրենք փառավորյալ մարմնի մեջ, կատարյալ մարմին, ոչ գեր է, ոչ նիհար է, կատարյալ մարմին, քանդակված Աստծո կողմից, և այդ մարմնի մեջ չկա ցավ, տառապանք, հոգնություն, հիվանդություն, լաց այլևս չի լինելու, այլևս մահ չկա, հավիտյանս հավիտենից պիտի ապրենք, և պիտի ապրենք տիրոջ ներկայության մեջ, նախ Վերին Երուսաղեմը, մեր բնակավայրը, որ Տեր Հիսուս ասաց կգնամ, կպատրաստեմ ձեզ համար բնակարաններ, դղյակներ, ու կգամ ու ձեզ իմ մոտ կառնեմ, որպիսի ուր որ ես եմ, դուք էլ այնտեղ բնակվեք հավիտյանս հավիտենից։
Բաներ, որ աչք չի տեսել, ականջ չի լսել, մարդու սրտի մեջ ընկած չի, բայց Աստված իրեն սիրողների համար պատրաստեց. Ո՞վ է, որ փորձառություն ունի թափանցիկ ոսկու։ Ամենաառաջնակարգ ոսկերիչները անգամ սրանից գաղափար չունեն, բայց Աստված ասում է, այնտեղը, որտեղ պիտի բնակվենք, նրա փողոցները եւ հրապարակները թափանցիկ ոսկուց են, եւ դռները մեկ-մեկ մարգարիտներ, եւ այս ամեն բանից առավել մենք մեր փրկչի պայծառ երեսը պիտի տեսնենք, եւ հավիտյանս հավիտենից նրա հետ պիտի բնակվենք։ Տերը թող մեզ շնորհքանի, որ համբերությամբ եւ հարատեվությամբ սպասենք մինչև այն երջանիկ օրվան, որ փողը պիտի իջվի, մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, մենք էլ պիտի փոխվենք եւ հավիտենականություն պիտի մտնենք։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ ամեն։